Բարև ձեզ, դուք դիտում եք օրագիս լրատվականի օրվա գլխավոր թողարկումը, հիմնական թեմաներին նախ ծանոթացեք, համարոտ տեսաշարով։ Անցնող գիշեր Արցախ-ադրբեջանական սահմանին դարձյալ լսվել են կրակոցներ, հակառակորդը հայկական կողմի ուղղությամբ արձակել է 580 կրակոց։ Արանցքում Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտության կարգավորմանը և վերջին զարգացումներին առնչվող հարցերն են եղել Արցախի հանրապետության նախագահ ընտուները ԵԱԿՄ-ի խմբի համանախագահներին։ Ավտովթար Գյումրի Ղարիբջանյան ավտոչանապարհին տուժածների մեջ է նաև Շիրակի մարզպետարանի աշխատակիցը, նրանց վիճակը գնահատվում է կայուն։ 2017 թվականին քաղաքաշինական ինչ ծրագրեր են նախատեսվում իրականացնել Շիրակի մարզում, պետ բյուջեից գումարներ են հատկացվելու Գյումրիում բնակարանի գնման վկայագիր ծրագրի իրագործման և մարզի հրատապ խնդիրների լուծման համար։ Վրաստանում առանց վիզայի ռեժիմի գործելու հետ կապված երկրի վարչապետն ուսանողների, գիտնականների, լրատվամիջոցների ներկայացուցիչների ու կառավարության անդամների հետ առանց վիզայի մեկնել է Հունաստանի մայրաքաղաք Աթենք։ Կանգ առնելը Հայաստանի մշակույթի նախարարության կողմից իրականացվող մշակութային կանգառ ծրագրի շրջանակներում են իրականացվելու Շիրակի մարզում մեկնարկած ծրագրի շրջանակներում իրականացվի շուրջ 50 միջոցառում։ Այժմ առավել մանրամասն, աշխատանքային այցով Մալթայի Հանրապետությունում գտնվող նախագահ Սերժ Սարգսյանն այսօր մասնակցել է Եվրոպական ժողովրդական կուսակցության համագումարին, այն վարել է ԵԺԿ-ն նախագահ Ժոզեֆ Դոլը։ Նախագահ Սարգսյանը համագումարի այսօրվա լիագումար առաջին նիստում հանդես է եկել ելույթով, որում անդրադարձել է Հայաստան-Եվրոպական միություն հարաբերություններին և համագործակցությանը, ԵՐԿԿՕՄ գործընկերության ընդլայնման ու խորացման նոր հնարավորություններին ու հեռանկարին, սահմանադրական բարեփոխումներից հետո Հայաստանի ժողովրդավարացման ճանապարհին կարևորագույն հանգրվան հանդիսացող օրերս կայանալիք խորհրդահանական ընտրություններին, եվրոպական մեծ ընտանիքի առաքելության ու խնդիրներին։ Հանրապետության նախագահը հույս է հայտնել, որ Եվրամիությունը հաջողությամբ կհաղթահարի նաև զարգացման այս փուլում իր առջև ծառացած խնդիրներն ու մարտահրավերները, շարունակելով խաղաղության, կայունության և զարգացման իր ուրույն առաքելությունը, որից կշահեն ինչպես Եվրոպայի ժողովուրդներն, այնպես էլ Եվրոպայի բարեկամները։ Սահմանային իրավիճակի մասին մարտի 28-ին և լույս 29-ի գիշեր Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել 20 անգամ հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 580 կրակոց։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը շարունակում են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն անհրաժեշտության դեպքում դիմելով նաև պատասխան գործողություններին։ Այսօր ԵԱԿՄ-ի խմբի համանախագահները հայտարարություն են տարածել Ադրբեջան, Հայաստան և Լեռնային Ղարաբաղ կատարած այցելությունների արդյունքներով։ Հայտարարության մեջ մասնավորապես ասվում է, մեջբերում է. ԵԱԿՄ-ի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը, Ստեֆան Վիսկոնտին, Ռիչարդ Հոգլանդը, ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկի հետ համատեղ այցելել են Բաքու, Երևան և Լեռնային Ղարաբաղ։ Համանախագահների տարածաշրջան շրջան այցելության հիմնական նպատակը շփման գծում և Հայաստան-Ադրբեջան սահմանին իրադրության մասին մանրամասն քաղաքական ու ռազմական տեղեկություն ստանալն էր 2016 թվականին Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի գագաթնաժողովների ժամանակ կայացված համաձայնությունների կիրառումը քննարկելը, ինչպես նաև կարգավորման ուղված հաջորդ քայլերի արձարծումը։ Քննարկումներում համանախագահները արտահայտել են դեսպան Կասպրշեկի առաքելության ու դրա ընդլայմանը շարունակական աջակցություն ցուցաբերելու էական կարևորությունը։ Համանախագահները նաև շեշտել են իրենց համոզմունքը, որ հրադադարի հարգումն ունի ծայրահեղ կարևորություն բանակցություններում վստահության մթնոլորտի կառուցման գործում։ Համանախագահները շուտով կմեկնեն Վիեննա Մինսկի խմբի անդամներին բանակցությունների արդյունքները ներկայացնել նպատակով մեջբերման ավարտը։ Իրավաբան իրավապաշտպանների խումբը մարդու իրավունքների եվրոպական դատարաններ ներկայացրել 2016 թվականի ապրիլի 2-ից 5-ը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին Ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմի խախտման հետևանքով սկսված մարտական գործողությունների ընթացքում ադրբեջանական զինված ուժերի կողմից Արցախի հանրապետության քաղաքացիական բնակչության և զինծառայողների իրավունքների խախտումների առնչությամբ մի խումբ գանգատներ, որոնցից 23-ն արդեն վարույթ է ընդունվել։ ԹՏՄ-ի հետ զրույցում իրավաբան իրավապաշտպան խմբի անդամ Արաղ Ազարյանն ասել է, որ խմբի համար անսպասելի է եղել միևնույն նման արագարձագանքը։ Իրավաբան իրավապաշտպան խմբի անդամ Արտակ Զեյնալյանն էլ ասել է, որ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա, որպես մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության միջազգային մեխանիզմ, միևնույն ակնկալվում է իրավունքների խախտման փաստի արձանագրում, որի դեպքում Ադրբեջանը պարտավոր կլինի արտարածի փոխհատուցում դրամադրել իրավունքի խախտման զոհերին։ Նշենք, որ ընդդեմ Հայաստանի գանգատներ ներկայացրել է նաև միևնույն Ադրբեջանի շահերը ներկայացնող Չինգիզ Ասկերովը։ Այդ դիմումների քանակը հասնում է 700-ի, սակայն դեռևս վարույթ է ընդունվել միայն 5-ը։
Մարտի 28-ին ժամը 19-ի սահմաններում Գյումրի Ղարիբջանյան ավտոճանապարհին վթար է տեղ ունեցել վթարի ստուժած քաղաքացիներ 1987 թվականին ծնված Շիրակի մարզի Բայանդուր գյուղի բնակիչ Վեներա Հովսեփյանն ու 1958 թվականին ծնված Զորիկ Խաչատրյանն, ով հանդիսանում է նաև Շիրակի մարզպետանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժին մարզային հողային պետական տեղեկության պետը տեղափոխվել է Գյումրի բժշկական կենտրոն։ Ստուժածներին ցուցաբերվել է համապատասխան օգնություն, վերջիններիս վիճակը գնահատվում է կայուն, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Երկու հիվանդ հոսպիտալացվել են, մեկը վնասված կապանական բաժամունք, ստորին վերջույթների կոտրվածքներով և մարմնի տարբեր մասերի քերծվածքներով և արյունասող վերքերով, իսկ մյուս հիվանդը ընդունվել է վիրաբուժական բաժամունք կանգուղեղային փակ վնասվածքով, էլի մարմնի փափուկիսվածքների ուրեմն արյունահոսող պատրված վերքերով և քերծվածքներով։ Երկու հիվանդներ ստանում են համապատասխան բուժում, կարելի ասել դեռ ստանալու են հոսպիտալացված վիճակում, երկար են մնալու, այսինքն պարկելու են դեռ, և վիճակները կարելի է գնահատել կայուն։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրկով սահմանված կարգով և ժամկետում հրապարակվել են Հայաստանի ազգային ժողովի 2017 թվականի ապրիլի 2-ին ընտրությունների վերջնական և լրացուցիչ ցուցակները։ Նրանք տեղադրված են Հայաստանի ոստիկանության պաշտոնական կայքում ներբեռնելու հնարավորությամբ, այս մասին հայտնում է Հայաստանի ոստիկանության լրատվական ծառայությունը։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում հայկական վերացնունդ ուսակցությունը հանրությանը ներկայացնում իր ծրագրի այն 30 քայլերը, որոնք կփոխեն Հայաստանը՝ քվեարկիր հանուն փոփոխության, քվեարկիր հանուն վերացննդի կարգախոսով։ Ուսակցության առաջնորդները դերևս մայրաքաղաքում են նախընտրական հանդիպումներ անցկացնում։ Մենք ուզում ենք փոփոխել մեր երկրից արտագաղթը, ուզում ենք փոփոխել կոռուպցիան։ Հայկական վերածնունդ կուսակցության տարածքային ցուցակում պատգամավորության ամենաերիտասարդ տեխնացուն թվարկում է ՀՎԿ-ի նախընտրական ծրագրով առաջարկվող փոփոխություններն ու այն 30 քայլերը, որոնք երաշխավորեն մեր ժողովրդի բարեկեցությունն ու ապահովությունը, այն նպատակները, որոնք կապահովեն մեր վերածնունդն ու անվտանգությունը, կոռուպցիայի դեմ պայքարի ազգային մարմնի ստեղծում, աստիճանական անցում պրոֆեսիոնալ և վարձատրվող բանակի։ Հայկական վերածննդի առաջարկվող քայլերից առաջնային են։ Երկրորդ կետը մեր բանակաշինության, մեր կանոնավոր վարձակալվող մեր բանակի կայացումն է, որը որ ցանկանում ենք մենք վարձակալված հիմունքներով պայմանագրային զինծառայողներ, ուրեմն ամեն կերպ մենք կարողանանք այդ ծրագիրը իրականացնել։ Ավանդների ամբողջական վերադարձի ապահովումը հայկական վերածննդի նախընտրական ծրագրերում մշտապես ընդգրկված է, այն արդիական է նաև այսօր։ Մեր ավանդատուների, ուրեմն իրենց բոլոր ավանդների վերադարձումը առանց տարիքային խեցրականության, և նույնիսկ վերադարձնել նաև այն ավանդները, որոնք որ ի ժառանգություն թողնվել են ծնողներին կամ իրենց ուրեմն նախնիներից, տատերից կամ պապիկներից։ Իհարկե, չկատարված աշխատանքները նաև ներգրավել ենք մեր առաջիկա ներգայացվող ընտրական նախընտրական ծրագրերում։ Բոլորն էլ իշա ժողովրդին են, բոլորն էլ մեր ժողովրդի մատի փոշանելու ծրագիր ենք մենք ներկայացնում։ Ժողովրդի մատից փոշանելու կուսակցության առաջարկած տարբերակներից մեկն էլ կրթության ու գիտության ոլորտին է առնչվում։ Հայկական վերածնունդը մտադիր է մարզերում ձևավորել նախակրթական անվճար ուսուցման ցանց, իսկ որպես կրթական համակարգի զարգացում առաջարկում է բուհական ընդունելության քննությունների վերացում սոցիալապես անապահով ընտանիքների համար երաշխավորելով անվճար կրթություն։ Ուզում ենք ներառել մեր ուրեմն վարձավճարների ուրեմն սահմանափակումներ դրվեն, ինչպես նաև միջին ուրեմն աշխատավարձի սահմանված չափը տարեց տարի փորձում ենք շեմը հաղթահարել և տարեց տարի բարձրացնենք այդ աշխատավարձերը։ Դա ավելի շատ խոր բնույթ կրող ծրագրային համակարգ է մեզ մոտ ընդգրկված, իհարկե Գյումրին և Շիրակի մարզը ծրագրությամբ ամենաաղքատ և ամենապացետող վիճակում գտնվող մարզն է և քաղաքն է։ Կոչ անելով քվեարկել հանուն փոփոխության և հանուն վերածննդի, հայկական վերածննդն առաջարկում է օժանդակել յուրաքանչյուր ամուսնացող զույգին պետական բյուջեից միանվագ դրամական աջակցություն տրամադրելով 500,000 դրամի չափով։ Կփորձենք լիարժեք ներկայացնել ավելի մանրամասն մեր Շիրակի մարզի հայկական վերածննդ կուսակցության լիդերի պարոն Մարգարյանի քարոզարշավի ընթացքում։ Մարինե Տերբինյան, Արման Կասպարյան, Օրագիծ։
Խաղաղություն, հաշտություն, բարեդրացիություն կարգախոսով է կոնգրեսը ԺԿ Դաշին կմասնակցում խորհրդարանական ընտրություններին։ Իր նախընտրական ծրագրում Դաշինը ներկայացնում է մտածումներն այն մասին, թե Հայաստանում իրատեսական ինչ քայլերով կարելի է ստեղծել պետության օրինակելի մի մոդել, որ ծառայում է իր քաղաքացիների անվտանգության, բարեկեցության, ազատության և երջանկության ձգտումներին։ Անհրաժեշտ է կարգավորել հակամարտությունները հարևան պետությունների հետ և դառնալ բոլոր հարևանների հետ հաշտ ու խաղաղ ապրող, ազատ, առևտուր և բաց ճանապարհներ ունեցող երկիր։ Կոնգրես ՀԺԿ Դաշինքի նախընտրական ծրագրերը ներկայացնելիս այդպես են կարծում Դաշինքով առաջադրված պատգամավորի թեկնածուները, մատնանշելով Կոնգրես ՀԺԿ-ի կարգախոսը։ Համար առաջի հարցը պետք է խաղաղություն հաստատվի տարածաշրջանում և Ղարաբաղում, համերաշխություն և բարեդրացիություն։ Դա նշանակում է, որ իշխանությունը պետք է սիրված լինի ժողովրդի կողմից, որպեսզի համերաշխ լինի մեր երկիրը։ Իսկ դա մի ճանապարհ կա, լեգիտիմ օրինակարգած ընտրություններ կազմակերպել։ Կոնգրես ՀԺԿ Դաշինքի նախընտրական շտաբի անդամ Գևոր Կալիխանյանը համոզված է, որ Դաշինքն այսօր առաջարկում է այնպիսի իրատեսական ծրագիր, որն անկախ ընտրությունների արդյունքից ցանկացած իշխանության կպարտադրի իրագործել այն։ Լևոն Տեր-Պետրոսյանը այս կարգախոսով ժողովրդին հայտնում է, որ իհարկե սոցիալական հարցերը և այլն մնացած հարցերը կարևորագույն հարցեր են, կոռուպցիա և այլն, բայց ամենակարևորագույն հարցը պատերազմը դատարեցնելն է, խաղաղություն հաստատելն է։ Չկա մեզ համար ավելի թանկ բան, քան մեր զինվորի մի կատիլ թափած արյունը։ Կյանքում կան անդառնալի կորուստներ, դա մեր երիտասարդների զոհվելն է, դա մեր գենոֆոնդն է։ Եթե առաջիկա ընտրություններում հաղթի իշխող կուսակցությունը և ցանկանա իրականացնել Կոնգրես ՀԺԿ Դաշինքի խաղաղության ծրագիրը, հակ կուսակցության փոխնախագահ Լևոն Զուրաբյանի կարծիքով, այդ հարցում իրենք պատրաստ կլինեն օգնել իշխանությանը։ Մենք կոալիցիայի մեջ երբեք չենք մտնի, բայց եթե իրենք գնան այդ ճանապարհով, խաղաղության հաստատման ճանապարհով, խաղաղության ծրագրի իրականացման ճանապարհով, մենք բնականաբար կօգնենք մեր հանրային մոտեցումներով զուտ խաղաղության ծրագրի իրականացման հարցում։ Մեզ համար կարևորագույն խնդիր է մեր կուսակցությանը ձայներ հավաքել, որպեսզի մենք կարողանանք հաղթանակի դեպքում մեր ծրագրերը կյանքի կոչել։ Դաշինքը կարծում է, որ երկիրը պետք է ղեկավարվի կրթված, խելացի ու պարկեշտ, անհրաժեշտ գիտելիքներ ու փորձառություն ունեցող անձանց կողմից։ Իր կոնկրետ քայլերի ծրագրով Դաշինքն առաջարկում է նաև տնտեսական զարգացման իր տեսլականը։ Մեր սոցիալական ծրագրերի մեջ են մտնում այսօր 17 տեսակի մոտ աբրինի հարգեր կան, թողնելու ենք միայն 6-ը։ Մենք շատ լուրջ տնտեսական հանձնաժողով ունենք, գիտությունների դոկտոր տնտեսագետներ են, իրենց հաշվարկներով գազի և հոսանքի հնարավորություն կա իջեցնելու 25%, 20-ից 25%, ես հստակ հաշվարկներ են։ Մանր և միջին բիզնեսը զարգացնելու համար նորից հաստատագրված հարգերին ենք անցնելու, եթե մենք գալիս ենք իշխանության։ Խոսելով նախընտրական շրջանի տարբեր զարգացումների մասին, Դաշինքի անդամները պնդում են, որ ընտրարշավին մասնակցող 9 քաղաքական ուժերից առնվազն 5-ը ընտրակաշարք է բաժանում, սակայն հրաժարվում են կոնկրետ անուններ տալուց։ Ես այդ քաղաքական ուժերի անունները չեմ տա, ինչքան էլ դուք ստեղ ինձ խոստանգեք։ Մարենե Դերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։ Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողովի 22 անդամներից բաղկացած պատվիրակությունը Լիլիան Մորիշ-Պասկիի ղեկավարությամբ Հայաստանը ժամանելու ԵԱԿ խորհրդանական վեհաժողովի Եվրոպական խորհրդանի ու ԺՄԳ-ի դիտորդների հետ միասին ապրիլի 2-ի խորհրդանական ընտրություններին հետևելու համար, այս մասին հայտնում է ԵԽԽՎ-ի պաշտոնական կայքը։ Մինչև ընտրությունները պատվիրակության անդամները հանդիպումներ կունենան կենտրոնական թրական հանձնաժողովի նախագահի արտարադատության նախարարի ու հիմնական քաղաքական կուսակցությունների, նաև հասարակական կազմակերպությունների ու լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ։ Դիտորդների մամուլի ասուլիսը ծրագրված է ապրիլի 3-ին։ Շարունակում ենք լրատվությունը։ 2017 թվականին քաղաքաշինական ինչ ծրագրեր են նախատեսվում իրականացնել Շիրակի մարզում։ Պետբյուջեից 546.5 միլիոն դրամ է հատկացվելու Գյումրիում բնակարանի գնման վկայագիր ծրագրի իրագործման համար։ Իսկ մարզի հրատապ խնդիրների լուծման 7-րդ ծրագրով բյուջեից առանձնացվել է 550 միլիոն դրամ գումար, որով նախատեսվում է հիմնանորոգել ընդհանուր հաշվով 35 օբյեկտ, այս թվում ճանապարհներ, դպրոցներ, մշակույթի տներ և այլ հաստատություններ։ Մի լավ կլինի, որ այստեղ էլ հիմա արդեն ցամաշվել է, այս մասը վերանորոգել։
Գյումրու թիվ 2 պոլիկլինիկայի տնօրեն Սիրանուշ Ղուկասյանը ցույց է տալիս հաստատության վերանորոգման հարցում առաջնային համարվող խնդիրներից մեկը. Մասնաշենքը տիպային է և երկար ժամանակ չի նորոգվել։ Կառույցն ամբողջությամբ վերանորոգել հնարավոր չէ, կարծում է տնօրենը, քանի որ այն ծախսատար է, իսկ հաստատության միջոցները սուղ։ Շենքը եթե որոշակի մաս-մաս վերանորոգվի, շատ ավելի լավ կլինի, քան ինչ-որ ուրիշտեղ եւ այլն եւ այլն։ Մարզի հրատապ խնդիրների լուծման 7-րդ ծրագրով այս տարի պոլիկլինիկային գումար է հատկացվել խնդիրը կարգավորելու համար։ Արդեն նախագծան նախահաշվային փուլն ավարտված է, շուտով կսկսվեն շինաշխատանքները։ Մենք գտանք, որ անհրաժեշտ է առաջին հեշտին վերանորոգել Միջանցկի առաջի հարկի Միջանցկի հատակը։ Եթե ավելացավ գումար հնարավորության սահմաններում, կարող ենք նաև խնդրել ենք իրենք էլ տեղյակեն, որ դուռը, մուտքի դուռը վերանորոգվի։ Բացի թիվ 2 պոլիկլինիկայից, մարզի հրատապ խնդիրների լուծման 7-րդ ծրագրով նախատեսվում է հիմնանորոգել թվով 35 հաստատություն։ Կիրականացվի նաև ճանապարհաշինություն, կարգի կբերվեն մարզային նշանակության ճանապարհներ, կնորոգվեն դպրոցներ, մշակույթի տներ և այլն։ Գյումրիում հիմնանորոգվելու է Ռուսթավելի փողոցը, թիվ 7, 15, 8 դպրոցները, խոհանոցային նոր մասնաշենք է կառուցվելու հոգեկան առողջության կենտրոնում։ Ընդհանուր գումարը կազմում է 550 միլիոն դրամ։ 550 միլիոն դրամից 250 միլիոն դրամն արդեն իսկ հատկացվել է, այսինքն այն օբյեկտների համար, որոնք ունեին նախագծան նախահաշվային փաստաթղթեր, դրանք թվով 10 էին մեր մոտ, դրանց համար հատկացվել է համապատասխան գումար և մենք արդեն իսկ հայտարարել ենք կապալարու կազմակերպության ընդրության մրցույթները։ 2017 թվականի բյուջեով 546.5 միլիոն դրամ էլ հատկացվել է Գյումրիում երկրաշարժի ծանոթևան ընտանիքների բնակարանային կարիքների լուծման նպատակով իրականացվող ԲԳՎ ծրագրին։ Գործընթացն արդեն սկսվել է և գտնվում է քաղաքաշինության պետական կոմիտեի ուշադրության կենտրոնում։ Մենք արդեն իսկ բոլոր շահառուներին ծանոթացել ենք, տեղեկացրել ենք, նախապատրաստում ենք այսպես ասած փաստաթղթերը, որպես հենց կառավարության որոշումը դուրս գա, հրապարակվի, անմիջապես սկսենք ՎԳԱ-գրերի տրամադրման գործընթաց։ Ըստ Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Ալբերտ Մարկարյանի, նախորդ տարի ԲԳՎ ծրագիրն առաջին անգամ գրանցեց 100% անոց արդյունք։ 101 շահառուն էլ կարողացավ ՎԳԱ-գրով ձեռք բերել բնակարան։ Ակնկալվում է, որ այս տարի ևս 75 անոթևան կապահովի բնակարանով։ Այնպես որով ԳԱԿ-ի տրամադրման ծրագիրը կա, կգործի և այս տարվա վերջ մենք այլևս Գյումրի քաղաքում չենք ունենա շահառու ճանաչված երկրաշարժի ծանոթևան ընտանիքներ, բոլորը կապահովեն բնակարաններ։ Պետ բյուջեից 65 միլիոն դրամ էլ հատկացվել է մարզի 5 հաստատությունների նախակցման աշխատանքների իրականացման համար։ Վերտաշենի դպրոցի կառուցման, ուրեմն նախագծան նախահաշվային պատրաստման համար, ինչպես նաև Անիպեմզայի երերուկի տաճարի համար վերանորոգման համար ուսումնասիրություններ կատարելու գումար։ Դրանց նախագծումն արդեն մեկնարկել է, ակնկալվում է, որ հաջորդ տարի կսկսվեն շինաշխատանքները։ Մարինե Թիրբինյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Շիրակի մարզի համայնքներում բնակիչները պատրաստում են հերթական գարնանացանին։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածում գարնանացանն ավելի վաղ էր մեկնարկել համայնքներում, այս տարի ձմեռն իր գործն արեց։ Գյուղաբնակները սպասում են օդի ջերմաստիճանի բարձրացմանը, սերմացուն տրամադրվել է պետական աջակցության, մնում է աշխատանքները սկսել, ներկայացնում է Կիմա Եղշատյանը։ Շիրակի մարզի գյուղատնտեսության և բնապահպանության բաժնի ներկայացուցիչ Անդրանիկ Նալբանդյանը նախորդ տարվա բերքատվության ցուցանիշից դժգոհ է։ 44 000 հեկտար վարելահող է մշակվել, միջին բերքը կազմել է 30-ից 32 ցենտներ, որը ըստ պատասխանատուի բարձր ցուցանիշ է համարվում։ Մարզում արդեն սկսվել է կառնանք գյուղատնտեսական աշխատանքները, ինչպես նաև պետական աջակցության ծրագրերի շրջանառներում մաճելի կներով տրամադրվում են բարարդանյութեր և սերմեր։ Ազոտական, կալիումական, ֆոսֆորական պարարտանյութեր մարզին հատկացվել է 5500 տոննա ազոտական պարարտանյութ, 80 տոննա կալիումական և 100 տոննա ֆոսֆորական պարարտանյութ։ Ապրիլի սկզբին մարզի բոլոր համայնքներում գարնանացանի աշխատանքները կսկսվեն։ Մոտ 280 տոննա գարու սերմացուն արդեն համայնքներին տրամադրվել է։ Սելեկցիոն կայանից բերվածն այն, այսինքն տեղական է։ Մարզում գրեթե նոր են սկսվել գյուղատնտեսական աշխատանքները, տեխնիկաները նոր-նոր սկսել են դաշտ դուրս գալ
Եվ եղանակային պայմաններից ելնելով դեռ լիարժեք չի կարելի ասել, որ արդեն սկսվել են գյուղատնտեսական աշխատանքները։ Իսկ կարնանացան կատարելու համար գյուղացուն համապատասխան գյուղ տեխնիկայի անհրաժեշտ։ Հողի համահարտեսման համար նախատեսված թարթիչավոր տրակտորներն արդեն շարքից դուրս են եկել։ 20 տարվա վաղեմություն ունեցող տեխնիկայով է գյուղացին հողը մշակում։ Ես մեր գյուղի վարության 26 տրակտորով ենք անում։ Մի տեխնիկան կդոման սարքեն, էլի հնցել են արդեն։ Ժամանակն ուրա թազա արդեն տեխնիկաները դուս են եկել, թազա տեխնիկաներ առնենք։ Մի պրոբլեմներն ուրա ամենից հետո արել արդեն 12000 դրամ, բայց խոսքի մի հեկտարը 12000 դրամ է։ Որ գճարտի ակին գումար է, պետք որ մեզի ցեպը վերանորոգենք։ Տեխնիկան մաշվածը իհարկե սա բոլորս գիտենք, գյուղում բավարար չէ գյուղ տեխնիկան, իսկ հարևան գյուղերից դրսից գյուղ տեխնիկան գալուց առաջ պետք է վերջացնի իր գյուղի գործը, նոր արդեն կա մեր գյուղի աշխատանքները կատարելու, որը ուշացնում է, որոշ դեպքերում խանգարում է նաև։ Շարքից դուրս եկած տեխնիկան գյուղացիներն իրենց ձեռքով են նորոգում։ Հիմա տեխնիկայի անվատողերն են սարքում, որպեսզի գարնանացանը սկսեն։ Պետության կողմից տրամադրվող սերմացուի գնից էլ գոչ են։ Մեկ պարկ սերմացուն պետությունը գյուղացուն 6000 դրամով է տալիս, իսկ հողից ստացված բերքն այնքան չէ, որ գյուղացու համար շահեկան լինի։ Ոսկի հողին կունենք մեր հեկտարին 10 մեշոկ պարնամը, չէ՞, մեր հանազդելը դկան է։ Լիզինգային ծրագրով նախատեսված է նոր գյուղ տեխնիկաներ կրել մարզ։ 7%-անոց լիզինգի 5%-ի վճարումը պետությունն իր վրա է վերցրել։ Միայն 2%-ն է գյուղացին վճարելու։ Նոր գյուղ տեխնիկայի միջոցով հացահատիկային կուլտուրաների մշակումը ավելի արդյունավետ ու համաչափ կլինի։ Կիմա Եղշացյան, Արման Գասպարյան, Օրագից։ Միջազգային լրահոսնի Գերիայում, Եմենում, Սոմալիում և Հարավային Սուդանում 1.5 միլիոն երեխա կարող է սովամա լինել, նրանց օգնելու համար ՄԱԿ-ի ՅՈՒՆԵՍԵՖ-ի հիմնադրամը 255 միլիոն դոլարի հատկացում է արել, գրում է 10 լրատվական գործակալությունը։ Գումարը, որը կպահանջվի 2017-ին 712 միլիոն դոլարը, 50%-ով շատ ավելի քան անցած տարի, նշել է ՄԱԿ-ի ղեկավարի պաշտոնական ներկայացուցիչը։ Այս երկրներում, որտեղ սով, երաշտ ու զինված հակամարտություններ կան, մոտ 22 միլիոն երեխա գտնվում է կիսաքաղց վիճակում, հիվանդ ու անօթևան։ ՅՈՒՆԵՍԵՖ-ի մանկական հիմնադրամը շեշտում է, որ միջազգային հանրությունը իրավունք չունի նման բան թույլ տալու։ Վրաստանում առանց վիզայի ռեժիմի գործելու հետ կապված երկրի վարչապետ Գյորգի Կվրիկաշվիլին ուսանողների, գիտնականների, լրատվամիջոցների, ներկայացուցիչների ու կառավարության անդամների հետ առանց վիզայի մեկնել է Հունաստանի մայրաքաղաք Աթենք, իսկ հետո կմեկնի Բելգիայի մայրաքաղաք Բրյուսել, հաղորդում է Գրուզիա Օնլայնը։ Նշվում է, որ Աթենքի համալսարանում Վրաստանի վարչապետը գվացի Վրաստանը Եվրոպայից մինչև Եվրոպա համաժողովը։ Դրանից հետո վարչապետը հանդիպել է Հունաստանի վարչապետ Ալեքսիս Ցիպրասի հետ, իսկ ավելի ուշ երիտասարդների և գիտնականների հետ նա այցելել է Աթենքի Ակրոպոլիս։ Վրացական պատվիրակությունը մեկնի նաև Բրյուսել, որտեղ Վրաստանի վարչապետը երկկողմանի հանդիպումներ կանցկացնի Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկի և Եվրահանձնաժողովի նախագահ Ժան-Կլոդ Յունկերի հետ։ Boeing 737 ուղևորատար ինքնաթիռը այրվել է Պերուի Խաուխա քաղաքի օդանավակայանում վայրեջ կատարելու ժամանակ, այս մասին հայտնում է գազետակետրոն մանդրամասներով, որ օդանավում գտնվելիս է եղել 141 ուղևոր։ Ականատեսների համաձայն բոլոր ուղևորները տարհանվել են ու գտնվում են ապահով վայրում։ Իրավապահներից ստացված տեղեկատվության համաձայն միջադեպ հետևանքով տուժել է առնվազն 26 մարդ, այդ թվում նաև երեխա։ ԱԵՇ-ի օդանավակայանում աշխատում են հրշեջ բրիգադները, այրվող օդանավը գտնվում է թրիչկուղու վրա, դրանից շարունակում է ծուխ բարձրանալ։ Ընկերության ներկայացուցիչների փոխանցմամբ ինքնաթիռը թեքվել է աջ ու դուրս եկել թրիչկուղու սահմաններից։ Ֆրանսիայում դատարանը կազմակերպված հանցավորության մեղադրանքով 8 ամսից մինչև 9 տարվա ազատազրկման է դատապարտել նախկին ԽՍՀՄ երկրներից 22 քաղաքացիների, այս մասին հաղորդում է Ֆրանս Պրես լրատվական գործակալությունը։ Ֆրանսիայի Բորդո քաղաքի դատարանը ծնունդով Վրաստանից, Հայաստանից, Ուզբեկստանից, Ադրբեջանից 22 անձանց մեղավոր է ճանաչել կողոպուտների դրամաշորտության և մաքսանենգության համար։ Նրանք տարբեր տարիների ազատազրկման են դատապարտվել։ Համբաստանյալները քրեական պատասխանատվության ենթարկվել են գործողությունների համար, որոնք կատարվել են հանցավոր խմբավորման կազմում։ Վերջինս Ֆրանսիայի տարածքում գործել է 2011-ից 2013 թվականներին։ Դատարանի վճռի համաձայն խմբավորումը մաֆիոզային գործունեություն է իրականացրել և տարբերվել է ավանդական հանցավոր կազմակերպություններից։ Խմբի ենթադրյալ ղեկավարը, 41-ամյա Արթուր Յուզբայշևը, որը ծնունդով Վրաստանից է, դատապարտվել է 9 տարվա ազատազրկման։ Դատապարտյալներից մեկի փաստաբանի խոսքով վճիռը բողոքարկվելու է։
Ֆրանսիայի մահաբեկչական լարված իրավիճակի սպառնալիքի ֆոնին երկրի իշխանությունները Էյֆելյան աշտարակի շուրջ բոլորը անխոցելի ապակեպատ են կառուցելու։ Բացի այդ, աշտարակի 4 անցակետերում ծրագրում են տեղադրել լրացուցիչ մետաղյա իրեր հայտնաբերող հատուկ սարքավորումներ։ Ներկատվյալներով Էյֆելյան աշտարակի պաշտպանական միջոցները կարժենան շուրջ 20 միլիոն եվրո, իսկ կառուցման աշխատանքները կավարտվեն 2018-ին։ Միջազգային այլ նորություններ կպատմեմ գործընկեր Հայկանուշ Հայրապետյանը։ ԱՄՆ-ի դեպի տարածած նոր հայտարարությունում կոչ է արվել երկրի քաղաքացիներին խուսափել Թուրքիա մեկնելուց ահաբեկչական վտանգի բարձր մակարդակի պատճառով։ Պետք է արտողարությունը խորհուրդ է տվել ամերիկացիներին վերանայել դեպի Թուրքիա ճանապարհորդությունների ծրագրերն ու հատկապես խուսափել Թուրքիայի հարավարևելքից, որտեղ գործում են ահաբեկչական խմբավորումները։ Բացի այդ, պետ դեպի հայտարարության մեջ հատուկ կոչ է արվում խուսափել մոտ ապագայում Թուրքիայում հնարավոր քաղաքական հավաքներին և բողոքի ցույցերին մասնակցելուց, որոնք կապված են ապրիլի 16-ին Անալիք սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ հանրակրվեի հետ։ Նախորդին Մոսկվայում կայացել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Իրանի նախագահ Հասան Ռոհանիի հանդիպումը։ Նախագահները առևտրի ոլորտում մեծ աճել նկատել ուշադրություն են դարձրել նաեւ միջուկային ոլորտին եւ ահաբեկչության դեմ պայքարին։ Բանակցությունների արդյունքներով ստորագրվել է գազային ոլորտում համագործակցության մասին հուշագիր։ Իրանը եւ Ռուսաստանը պայմանավորվել են գազային ոլորտում համագործակցության մասին։ Փաստաթուղթը սահմանում է ռուսական Գազպրոմ էներգետիկա ընկերության եւ Իրանի ազգային նավթային ընկերության միջև փոխգործակցություն։ Ընկերությունները կնկել են գաղտնիության մասին համաձայնագիրը։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Թերեզա Մեյը ստորագրել է մի նամակ, որով Եվրամիության իշխանություններին տեղյակ է պահում Բրեքզիթի ֆորմալ մեկնարկի մասին։ Նամակը կհանձնվի անձամբ Եվրոպական խորհրդի ղեկավար Դոնալդ Տուսկին։ Այս փաստաթուղթը գործարկման սկիզբ է դնում Եվրամիության մասին Լիսաբոնյան համաձայնագրի 50-րդ հոդվածին։ Մեծ Բրիտանիայի իշխանությունները երաշխավորում են երկրում բնակվող Եվրամիության քաղաքացիների իրավունքների պահպանում։ Այս մասին ասվում է Մեյի ելույթի տեքստում, որով նա հանդես կգա այսօր խորհրդարանում։ Մարտի 16-ին Թագուհի Էլիզաբեթ II-ը պաշտոնապես հավանություն էր տվել օրենքին, որը թույլ է տալիս Մեյին սկսել Եվրամիությունից երկրի դուրս գալու ընթացակարգը։ Մինչ այդ օրինագծին հավանություն էր տվել երկրի խորհրդարանը։ Իսկ Շոտլանդիայի խորհրդարանը քվեարկել է անկախացման մասին նոր հանրակրվեի անցկացման օկտին կողմի արտահայտվել 69-59 պատգամավոր։ Քվեարկությունն անցկացվել է Բրեքզիթի մեկնարկից 1 օր առաջ։ Հանրակրվեի մտահղացումը պատկանում է Շոտլանդիայի կառավարության ղեկավար Նիկոլաս Թերջենին։ Հանրակրվեն կանցկացվի 2018 թվականի կեսին։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը չի բանակցի շոտլանդական կառավարության հետ անկախության մասին նոր հանրակրվեի անցկացման թեմայով։ Սթենջերը լիազորվել է բանակցել Լոնդոնի հետ, առանց որի համաձայնության հանրակրվեն իրավաբանումը պարտադիր ուժ չի ունենա։ 2014 թվականին շոտլանդացիների մեծ մասը դեմ է քվեարկել Եվրամիության կազմից դուրս գալուն։ Ավստրալիայի հյուսիսարևելյան շրջաններում մոլեգնող տրոպիկական հզոր դեպի փոթորիկը առանց էլեկտրականության է թողել ավելի քան 60 000 տուն։ Որոշ բնակավայրեր կտրված են մնացել արտաքին աշխարից։ Վերջին օրերի ընթացքում այստեղ գրանցվել ավելի քան 900 մմ տեղումներ։ Փոթորկի հետևանքով կան բազմաթիվ ավերացություններ Քվինսլենդի կենտրոնական և հյուսիսային շրջաններում, դեռ շարունակվում են հոդառատ անձրևները, պահպանվում է ջրհեղեղների վտանգը։ Քամու արագությունը տեղ-տեղ հասնում է 260 կմ/ժ։ Օդերևութաբանները փոթորկին տվել են տանգի 4-րդ աստիճանը։ Հայկանուշ Հայրապետյան, որագից։ Շարունակում ենք լրատվությունը։ Գյումրին աստիճանաբար անցնում է էլեկտրաէներգիայի այլընտրանկային աղբյուրների կիրառմանը։ Կայուն էներգիայի զարգացման հիմնադրամի կողմից 5 հաստատությունում՝ Գյումրու տուն ինտերնատում, Երեխաների տանը, դրամատիկական թատրոնում, սոցիալ կրթական կենտրոնի և Շիրակի պետական համալսարանի արվեստանոցում տեղադրվում են արևային էներգիայով աշխատող ջրատակացուցիչներ և ֆոտովոլտային համակարգեր։ Դրանց տեղադրման նախաձեռնությունը Արման Սահակյանինն է, վերջինս նաև հոգացել է ֆինանսական ծախսերը։ Հայաստանում արևային էներգիայի ինտենսիվությամբ հատկապես առանձնանում են Շիրակի ու Գեղարքունիքի մարզերը։ Հաշվի առնելով կարևոր այս հանգամանքը, Արման Սահակյանի նախաձեռնությամբ Գյումրու 5 հաստատությունում տեղադրվում են արևային էներգիայով աշխատող ջրատակացուցիչներ ու ֆոտովոլտային համակարգեր։ Ես մեր նախաձեռնությունն է, որ բյուջետային մի քանի հիմնարկների տանիքներին փորձենք դնենք, բավական երկար բանակցել ենք կառավարության հետ, որովհետև այնտեղ խնդիրը նրանում էր, որ իրանց խնայողությունները մյուս տարվա բյուջեում չկրճատեին, այսինքն այդ բանակցել ենք, կառավարության որոշում կլինի և այդ ամբողջ խնայողությունը 10-15 տարվա կմնան այդ գերատեսչություններին, որի արդյունքում
իրանք իրենց հայացողությամբ արդեն այդ միջոցները կծախսեն։ Գյումրու տուն ինտերնատում համակարգերի տեղադրման մեծած ավալ աշխատանքներ են ընթացքի մեջ։ Տուն ինտերնատի կացայատունն է սա։ Ընդամենը մի քանի օրից կգործարկվեն այն համակարգերը, որոնք հաստատությանը կապահովեն 24 ժամյա տաք ջրամատակ արարմամբ և մշտական էներգիայով, օգտագործելով էներգիայի այլ ընտրանքային աղբյուրը՝ արևի ճառագայթը։ Գաղապարը Արմասահագյանինն է։ Նախ ցանկանում եմ իմ խորին շնորհակալություն հայտնել Արմասահագյանից, և պետք է նշեմ, որ առաջի դեպքը չէ, որ Արմասահագյանը մեզ ուշադրություն է դարձնում, հատկապես մեր ծերերին և հաշվանդամներին։ Արմասահագյանը տուն ինտերնատի բնակիչների նկատմամբ մշտապես է հոգացություն ցուցաբերում, ընդգծում է ինտերնատի տնօրեն Ներսես Մարգարյանը։ Չի եղել մի դեպք, որ մենք դիմենք Արմասահագյանին և դրական լուծում այդ հարցի կապակցությամբ չստանանք, միշտ եղել է մեր կողքին կանգնած։ Արփի արևային ջրատակացման համակարգերը ամենաարդյունավետ ու շահավետ լուծում են հայաստանյան պայմաններում։ Դրանք տուն ինտերնատում տեղադրվում են նախապես իրականացված կարիքի գնահատման և տարածքների ուսումնասիրություններից հետո։ Արևային ջրատակացման և ֆոտովոլտային համակարգի տեղադրման համար տուն ինտերնատը գումար չի ծախսել, ինչպես այս հաստատության, այնպես էլ մյուս 4-ի ծախսը իր ուսերին է վերցրել Արմասահակյանը։ Ամբողջ իրարը երևի մոտ դրամով, եթե ասեմ, մոտ 100 միլիոն դրամի։ Նոր համակարգերի գործարկմամբ տուն ինտերնատը կունենա մեծ խնայողություն, այն գումարը, որը ստանում է պետությունից գազի և էլեկտրաէներգիայի օգտագործման համար, կկարողանա այլ նպատակի ուղղել։ Արմասահակյանն ասում է, այս հարցը կառավարության հետ քննարկվել է, համաձայն դրա առաջարկվել է արևային ջրատակացման և ֆոտովոլտային համակարգեր տեղադրած հաստատություններին պետբյուջեից հատկացվող գումարը չկրճատել, թողնել նույն անկախային հանգամանքից, որ օգտագործվելիք գազի և էլեկտրաէներգիայի շեշտակի անկում է գրանցվելու։ Այս ձեռնարկ նոր հասական կարևորություն ունի տուն ինտերնատի համար, այստեղ խնամվում է 150 մարդ, նրանցից 122-ը հաշմանդամություն ունեցող կիսանկողնային հիվանդներ են։ Այս պարագայում ծորակից մշտական հոսող տակ ջուր ունենալն առանց գազի և էլեկտրաէներգիայի օգտագործման ուղղակի փրկություն է։ Արևային համակարգի ներդրումից հետո այդ խնդիրն է լիարժեք լուծվել։ Եվ 24 ժամյա տաք ջրամատակ արարում ենք ապահովում, որ տուն ինտերնատի փաստացի օգտագործվող տաք ջրամատակ արարման ծախսերի 90-95%-ը հաստատ խնայվելու է տարվա կտրվածքով։ Տուն ինտերնատում համակարգերը տեղադրում են ընկերության աշխատակիցները, տեղի մասնագետներին էլ ծանոթացնում են շահագործման կանոններին, համակարգերն ունեն սպասարկման 5 տարվա երաշխիք։ Արմենու Հիմինասյան, Տիգրան Գասաբյան, Արման Գասպարյան, Օրագից։ Մյուս թեմաների մասին, այս տարիքի Եվում կանարիք Եվրատեսիլ համաեվրոպական երկի մրցույթին մասնակցում եկական սերի 17 ներկայացուցիչ, որոնցից լավագույն կատարողին որոշելու համար vvblogs.com կայքում սկսվել է առցանց քվեարկություն։ Քվեարկության թարմ տվյալների համաձայն մրցույթում Հայաստանը ներկայացնող Արծվիկ Հարությունյանը գտնվում է երկրորդ հորիզոնականում։ Եվրատեսիլ 2017-ի լավագույն կին սոլո կատարող կոչման նշանանալու համար անցկացվող մրցույթում առաջատարը Ալբանիայի ներկայացուցիչն է։ Լավագույն երիակը եզրափակում է Ադրբեջանից, Վրաստան ու Ռուսաստանը 9-րդ և համապատասխանաբար 15-րդ հորիզոնականներում են։ 426 մշակութային կանգար Հայաստանի մարզերում և Արցախում։ Կանգարները Հայաստանի մշակութի նախարարության կողմից իրականացվող մշակութային կանգար ծրագրի շրջանակներում են իրականացվելու, որի համար Փյունիկ հիմնադրամը 73 միլիոն դրամ է հատկացրել։ Շիրակի մարզում մեկնարկած ծրագրի շրջանակներում կիրականացվի շուրջ 50 մշակութային միջոցառում։ Դերասաններով, երկիչներով և թատերական գործիչներով մշակութային ավտոբուսը կլինի բոլոր մարզերում և Արցախում։ 426 մշակութային այցելությունը լինելու տարբեր մարզերում, հավելյալ մոտ 200 կինոցուցադրում, դրանցից 50-ը կիրականացվի Շիրակի մարզում։ Ընդհանուր առումով մոտ 600 մշակութային միջոցառումներ են ունենալու, չհաշված անշուշտ փառատոնային այցելությունները, որ այս տարվա պայմանագրերով մենք կարելի ասել պարտադրում ենք, որ անպայման Երևանում կայացած փառատոնը իր շարունակությունը ունենա նաև մարզերում։ Ըստ իս սա բեկումնային և շատ կարևոր նախագիծ է, որ իրականացվում է Հայաստանում մշակույթի բեռնաթափումը մայրաքաղաքից, կարելի է այսպես վերնագրել, չնայած որ վերնագրվել է մշակութային կանգառ։
Գիտենք, հենց անդրաբեռնվածությունը, որը ունի մայրաքաղաքը մշակութապես, դա մարզերի հաշվին է։ Նշենք, որ Շիրակի մարզում ծրագրի մեկնարկը տրվել է տարեսկզբից, որի շրջանակներում արդեն բազմաթիվ միջոցառումներ է անցկացվել ինչպես Գյումրիում, այնպես էլ մարզի համայնքներում, նաև զորամասերում։ Մշակութային կանգառ ծրագրի շրջանակներում Գյումրու դրամատիկական թատրոնը ևս հյուրախաղերով հանդես կգա Հայաստանի տարբեր մարզերում և Արցախում։ Մեկնարկը տրվել է փետրվարի 14-ին Բեմ Արվեստի փորձարարական կենտրոնի կողմից։ Նրանք խաղացել են Աղասի Այվազյանի դեկորների ներկայացումը, որ շատ լավ ներկայացում էր և շատ լավ ընդունվեց հանդիսատեսի կողմից, այնուհետև նույն ներկայացումը տեղի ունեցել նաև Մարալիկ քաղաքում, իսկ այս ամսվա մարտի մեջ տեղի ունեցել ֆիլմերի ցուցադրություններ զորամասերում և 3 մշակութային միջոցառում նաև Ակունք ազգագրական համույթը ելույթ է ունեցել և մարդի 30-ին տեղի ունենալու ակադեմական երգչախմբի համերգը մայեստրո Հովհաննես Չեկիջյանի գլխավորությամբ։ Մենք հյուրընկալելու ենք բարձրակարգ խմբերի, և թատերական, և երաժշտական, յուրօրինակ Հայաստանի Պարի պետական անսամբլը, Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնը, կամերային թատրոնը, պետական երգչախումբը, մի խոսքով սա այն նախագծերն են, որոնք որ կոմերցիոն նպատակներով հնարավոր չէր բերել Գյումրի, որովհետև ծախսերը բավականին մեծ են։ Եվ նաև բնականաբար Գյումրու դրամատիկական թատրոնն է մասնակցում մշակութային կանգառին, և մեր կանգառները թվով 7 են. Արագածոտնի մարզ, Լոռու մարզ, դե բնականաբար նաև Սյունիք և Ղարաբաղ։ Պատասխանատուների վստահեցմամբ այս նախաձեռնությունը հեռավոր համայնքների բնակիչներին հնարավորություն կտա լինել մշակութային իրադարձությունների կենտրոնում։ Մշակութային կանգառների շրջանակներում անցկացվող միջոցառումները Շիրակի մարզում կշարունակվեն մինչև տարեվերջ։ Մեկնարկը տրվել է արդեն հունվար ամսից, որոշակի խմբեր եկել են, բայց հաշվի առնելով եղանակային պայմանները, հաշվի առնելով, որ հանրապետության ոչ բոլոր քաղաքները ունեն համապատասխան դահլիճային պայմաններ ընդունելու խմբերին, հիմնական առյուծի բաժինը հասել է մարտ, ապրիլ, մայիս ամիսներին։ Դատար լինելու է միայն օգոստոս ամսին, թե չէ մինչև դեկտեմբեր ամիս ծրագիրը կազմված է։ Մշակութային կանգառի միջոցառումներին մասնակցելու համար հանդիսատեսը վճարելու է խորհրդանշական 300 դրամ։ Այդ կերպ փորձ է արվելու մարզերում վերականգնել և աշխուժացնել թատրոն, կինո ու համերգ գնալու մշակույթը։ Լուսնե Պողոսյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։ Բարիտոն Ալտ Շեփոր Կլարնետ Գյումրու համայնքային ենթակայության անիփողային նվագախմբի գործիքները համալրվել են նորերով, գումարը, որով ձեռք են բերվել գործիքները, հանգանակվել էր 2016 թվականին Ճապոնիայում Հայաստանի արտակարգ վելազոր դեսպան Հրանտ Պողոսյանի նախաձեռնությամբ Ճապոնիայի Նագոյա քաղաքում կայացած Ստեֆանի Թոպարյանի համերգ ճաշկերույթի ընթացքում։ Գյումրու Բրուտյանի անվան երաժշտական դպրոցին և անիփողային նվագախմբին աջակցություն ցուցաբերելու նպատակով կազմակերպված միջոցառմանը մասնակցել էր գյումրեցի 15-ամյա սաքսոֆոնախար Ավետի Սեփյանը։ Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանն իր խոսքում շնորհակալություն է հայտնել Ավետիսին տվյալ միջոցառմանը մասնակցելու և նոր գործիքների ձեռք բերման հարցում իր ավանդն ունենալու համար։ Քաղաքապետը կարևորելով նվագախմբի նոր գործիքներով համալրվելու հանգամանքը նաև ընդգծել է, որ անիփողային նվագախմբի համար նախատեսվում է տարածք դրամադրել Պատանիների պալատի նոր շենքում։ Ուրախանում մանավանդ մեր փողային նվագախմբով, Պիոներ պալատը, որ վերջացրեց իր տեղափոխեմ, Տուքսեզի համար կունենա կաբինետ, համապատասխան նաև սենյակ, մենք արդեն նախատեսել ենք, շինարարությունը վերջինը արդեն երևի կսկսենք մի քանի օրից, մրցույթը արդեն եղավ, նա հրաշք բան կլինի, որը կլինի ձեզ համար հիմնական դեր այդ արձակալության վիճակից դուրս գուկա, այդ խոնավություններից։ Շնորհակալ եմ նորից Սուսանա Ջորգե Կարնին ձեզի, այս տարվա սեպտեմբեր ամսին, որպեսզի լավ դիմավորեք նաև Արդու Շամբարման նիգատեմնեցի, որպեսզի նորից Սուսուն պարարնեք, որ մեր նվագախումբը միշտ մի շեկեր վիճակի մեջ, ուրախ եմ, շնորհավորում եմ բոլորիս։ Եվս մեկ լուր 2018 թվականի ֆուտբոլի աշխարհ առաջնության ընտրական փուլի հանդիպման ժամանակ զավեշտարի միջադեպը տեղ ունեցել Հարավային Կորեայի ու Սիրիայի ազգային հավաքականների խաղացողների միջև։ Ինչպես նշում է ՌԻԱ կետրոն, խաղի ընթացքում մրցակից թիմերի ֆուտբոլիստներ ջախ
Չոլգուի և Ալլա Ալշելբիի մարզակոշիկների քուղերը խճճվել են, թույլ չտալով ֆուտբոլիստներին շարունակել խաղը։ Մարզիկներին չի հաջողվել ինքնուրույն բացել խճճված հանգույցը և նրանք դիմել են օգնության։ Խաղն ավարտվել է 1-0 հաշվով հոգուտ հարավային Կորեայի հավակականին։ Այժմ ցանոթացեք նաև մարզաշխարհի մյուս նորություններին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք։ Գյումրիի Շիրակ երկու թիմը, որնիշ պաշտոնական հանդիպումներն անցկացնում է Հայաստանի առաջին խմբի առաջնությունում, խաղացանկի կմայջուկով բավականին երկարաժամկետ արձակուրդ է ստացել։ Թիմն իր հաջորդ պաշտոնական հանդիպումը կանցկացնի միայն ապրիլի 11-ին, արտագնա մրցավեճ ունենալով Արարատ 2-ի հետ։ Իսկ մինչ այդ մեր ֆուտբոլիստները հագեցված մարզումներ են անցկացնում ֆուտբոլի ակադեմիայի մարզադաշտերից մեկում, գլխավոր մարզիչ Տիգրան Դավթյանի ղեկավարությամբ։ Տիգրանը գոհ է թիմի ծմերային նախապատրաստական փուլից, այդուհանդերձ նշում է, որ աշտանային մրցապուլում եղան միավորների նախատեսված կորուստներ։ Ասեմ, որ ծմերային նախապատրաստական այդ փուլը ծանր ֆիզիկական մարզումներ ենք ունեցել, փարկաս ու տեղաները կարողացան լավ տանել, այդ ամեն ինչը, և փարկասուն նորից էլի ասեմ, վնասվածներ չունեցանք, ունեցանք ընկերական հանդիպումներ, մրցակցի հարգիտակ մրցելով Փյունիկ 2-ի հետ, պարտվել ենք 0-3 հաշվով, այնուհետև խաղացել ենք Բանանց 2-ի հետ, նորից մրցակցի հարգիտակ, հաղթելով 1-0, ու նախապատրաստվել ենք մրցաշրջանի երկրորդ հատվածին։ Արդեն ուրվագծվել է թիմի հիմնական կազմը՝ դարպասապահ Սոկրատ Հովանիսյանը, ֆուտբոլիստներ Ռուդիկ Մկրտչյանը, Արտուշ Միրզախանյանը, Մհեր Սաֆարյանը, Արլեն Ծատուրյանը, Մարտուն Մխիթարյանը, Արման Մկրտչյանը, Ստյոպա Գևորգյանը և իհարկե թիմի ավագ Արթուր Աբիրյանը դարձել են Շիրակ 2-ի առանցքային խաղացողները, որոնց նկատմամբ հետաքրքրություն է ցուցաբերում նաև մեր վարպետ թիմի մարզչական շտաբը։ Միանշանակ առաջընթաց տեսնում եմ թիմի գործողություններում, թիմի խաղային որակները բարելավել է, ճիշտ ասած այս այդ դրությամբ թիմը գտնվում է մոտավոր 70-80% պատրաստականությամբ, ունենք ավելացնելու տեղեր, ունենք բարելավելու տեղեր, ունենք շատ աշխատանք կատարելու այս պահի դրությամբ։ Եզրափակման փուլը մեր մոտ լավ չի ստացվում, հարձակման գծում ունենք աշխատելու դրա վրա։ Ներկա պահին 7 թիմերի մրցակցությունում գյումրեցիները 5-րդ հորիզոնականում են, սակայն դա բնավ չի նշանակում չպայքարել միավորների համար։ Տիգրան Դավթյանի թիմի հիմնական առաքելությունը համարվում է կադրերով Շիրակը համալրելը։ Ճիշտ եք նկատել, այս պահի դրությամբ մենք չենք նայում մրցաշարային աղյուսակին, մեր գլխավոր նպատակն է ֆուտբոլիստներ պատրաստենք մեր գլխավոր թիմի համար։ Այս պահի դրությամբ մարզվում են Շիրակի հետ Սաֆարյան Մհերը, Մկրտչյան Ռուդիկը, Ծադուրյան Արլենը, նորից ֆուտբոլիստներ ունենք, որ մարզումների ժամանակ միանում են գլխավոր թիմին, ունենք ֆուտբոլիստներ, որը կարող են մոտ ապագայում գլխավորել մեր գլխավոր թիմի շարքերը։ Մարզմանը ներկա է նաև Շիրակ ակումբի նախագահ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի անդամ Արման Սահակյանը, նա նշեց, որ չպետք է մոռանալ արդյունքների մասին, հատկապես սեփական արգիտական դիպումներում, նման կազմով դա հնարավոր է։ Սամվել Աղայան, Տիգրան Գասաբյան, Օրագից։